Իբր ես գուժել եմ պատերազմ, ասելով բանակցությունները գտնում են, մտել են փակուղի։ Այո։ Բայց այդ 30 տարիների ընթացքում քանի անգամ են բանակցությունները մտել փակուղի։ Լավ են ժամանակները հլա չեմ ասում, բա իմ ժամանակ մի քանի անգամ փակուղի էր մտել։ Բա փակուղի չէր, երբ որ ես մեր այս խոսակցության ընթացքում ասեցի, որ ադրբեջանցիները 18 թվականի, այսինքն մի տարի հետո են ընդունել, որ մադրիդյան սկզբունքները կարող են հիմք հանդիսանալ։ Բա Կազանից հետո փակուղի չէր։ Փակուղի էր։ Ապրիլյանից հետո։ Ապրիլյանից հետո փակուղի չէր, փակուղի էր։ Բայց բանակցությունները այդպիսին է։ Հարթ, այսպես յուղի նման բանակցությունները տենց միշտ չէ էլի, որ այդպես են ընթանում։ Մեծամասամբ, հատկապես այդպիսի բանակցությունները դժվարությամբ են առաջ շարժվում։